Երկչուհի Նարինե Դովլաթյանն այն հայտնիներից է, ով բավականին փակ է պահում իր անձնական կյանքը։ Վերջինս պարզվում է ամուսնացած է Հայկ Ամիրյանի հետ։ Այս մասին Արմեն Ամիրյանը Bravo.am-ի հետ հարցազրույցում ասել էր, որ որդին ամուսնացել է Նարինե Դովլաթյանի հետ։ Երկչուհին օրերս Instagram-ի էջում հրապարակել է ընտանեկան լուսանկար ամուսնու, Հայկի և երեխայի հետ, որին գծ գրել է «Շնորհավոր Սուրբ Ծնունդ»։ Երկչուհին նույնիսկ օրերս հրապարակում է արել Instagram-յան իր էջում ցույց տալով երեխային, իսկ հետևորդները շնորհավորել են երկչուհուն մայրանալու կապակցությամբ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։